Signatories are the United States Secretary of State, His Excellency Marco Rubio, and the Minister of Foreign Affairs of the Republic of Armenia, His Excellency Arat Mirzoyan. Նախաստորագրվում է Հայաստանի Հանրապետության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև Թրամփի ուղի հանուն միջազգային խաղաղության եւ բարգավաճման նախագծի վերաբերյալ ռազմավարական համագործակցության մասին շրջանակային համաձայնագիրը. The framework agreement between the United States of America and the Republic of Armenia on strategic cooperation concerning the Trump Road for International Peace and Prosperity is being initialed. Ստորագրվում է Հայաստանի Հանրապետության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև համապարփակ ռազմավարական գործընկերության կանոնադրությունը. The Charter on Comprehensive Strategic Partnership between the United States of America and the Republic of Armenia is being signed. Ստորագրվում է Հայաստանի Հանրապետության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև կարևորագույն հանքանյութերի եւ հազվագյուտ հանածոնարի արդյունահանման եւ մշակման ոլորտում մատակարարման ապահովման շրջանակային հուշագիրը. The framework for securing of supply in the mining and processing of critical minerals and rare earths between the United States of America and the Republic of Armenia is being signed. Այժմ կմեկնարկեն մամուլի հայտարարությունները. We will now proceed with the press statements. Արգելի գործընկերներ, այսօր պատիվ ունեմ հյուրընկալել իմ լավ բարեկամ եւ գործընկեր Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոին եւ նրա գլխավորած պատվիրակությանը մեծարգո պարոն պետքարտուղար ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեր գերհագեցած օրակարգում աշխատանքային գրաֆիկում Հայաստան այցելելու եւ այս կարևոր պայմանավորվածությունները կյանքի կոչելու համար ժամանակ գտնելու համար Ձեր այս խիստ բովանդակալից այցը վկայում է մեր երկկողմ կապերը հետևողականորեն ամրապնդելու Երևանի եւ Վաշինգտոնի աներեր անձնառության մասին։ Օգտվելով առիթից պետք է կրկին արձանագրեմ, որ մեր երկու երկրների միջև համապարփակ ռազմավարական հարաբերությունները այսօր առավել ամուր են, քան երբևէ։ Չափազանցություն չի լինի ասել, որ մենք թևակողել ենք պատմականորեն աննախադեպ մի փուլ, հաշվի առնելով մեր երկկողմ օրակարգում հաճախակի պարբերական զարգացումները։ Հարգելի գործընկերներ, ամենակարևոր իրադարձությունը իհարկե անցած տարի օգոստոսի 8-ին նախագահ Թրամփի հյուրընկալած Վաշինգտոնյան խաղաղության գագաթնաժողովն էր, որտեղ հնարավոր դարձավ հաստատել խաղաղություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, բայց նաեւ կարևորագույն պայմանավորվածություններ ձեռք բերել եւ հայտարարել տարածաշրջանի տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակման վերաբերյալ եւ ընդամենը մի քանի ամիս անց այս տարվա արդեն հունվարի սկզբին ես եւ իմ հարգելի գործընկեր պետքարտուղար Ռուբիոն Վաշինգտոնում ստորագրեցինք
TRIP նախագծի իրականացման շրջանակի մասին մի նոր փաստաթուղթ եւ կրկին ընդհանրապես մի քանի ամիս անց այսօր մայիսին Երևանում մենք կարողացանք նախաստորագրել արդեն միջպետական համաձայնագիրը TRIP ծրագրի վերաբերյալ Իհարկե սա չի ծածկում այն ամբողջ ճանապարհը, որ մենք այս ամիսների ընթացքում մենք տարվա մի քիչ պակաս ընթացքում միասին անցել ենք, մենք ունենք արդեն ստորագրած եւ ստանձնած հանձնառություններ արհեստական բանականության եւ կիսահաղորդիչների մասին, միջուկային էներգետիկայի ոլորտի մասին, քիչ առաջ միասին ականատես եղանք, թե ինչպես ստորագրեցինք նոր փաստաթուղթը հանքանյութերի քրիտիկական միներալների վերաբերյալ եւ իհարկե ամենակարևորը ես կասեի հովանոցային պայմանավորվածությունը մենք եւ պետքարտուղարի հետ միասին քիչ առաջ մեր ռազմավարական գործընկերությունը բարձրացրեցինք նոր մակարդակի վերանվանելով այն համապարփակ ռազմավարական գործընկերություն եւ խնդրում եմ մի փոքր ուսումնասիրություն անել համեմատել երկու փաստաթղթերը հուսամ կտեսնեք թե ինչպիսի նոր հնարավորություններով հատկապես երբ խոսքը վերաբերում է արհեստական բանականությանը այլ շատ կարևոր ոլորտների թե կտեսնեք թե ինչպես է հարստացված փաստաթուղթը այս ուղղություններով եւս ուզում եմ մեկ անգամ եւս կարևորել եւ բարձր գնահատել նախագահ Թրամփի եւ նրա ամբողջ վարչակազմի պետքարտուղար Ռուբիոյի բոլոր մյուսների դերը եւ նվիրվածությունը հարավային Կովկասում խաղաղության հաստատման գործընթացում եւ Հայաստանի համար ոչ միայն անվտանգային, այլև տնտեսական նոր հնարավորությունների ստեղծման հարցում կրկին անգամ ուզում եմ ասել եւ հուսով եմ ուսումնասիրեք կտեսնեք բոլոր պայմանավորվածությունները, որոնք հիմա մենք կյանքի են կոչում ստորագրությամբ եւ այնուհետեւ կտեսնենք գետնի վրա որպես իրականություն, միանշանակ շահեկան են Հայաստանի Հանրապետության համար եւ աննախադեպ հնարավորություններ են բացելու մեր երկրի համար այսքանը թերևս սիրով ուզում եմ խոսքը փոխանցել ձեզ կրկին անգամ շնորհակալ եմ այցի եւ շարունակական հանձնառությունների համար հարգելի գործընկերներ Thank you, and thank you for hosting me, for hosting us here in Yerevan today. I'm really pleased to be here today to continue to further advance President Trump's and Prime Minister's vision for the future. It's a courageous path towards peace in the South Caucasus, solidified in Washington on the 8th of August of last year. And so I was honored to join the Foreign Minister here today to initial this bilateral agreement on the Trump route for international peace and prosperity, as known TRIP. This agreement marks the biggest step to date on making this historic route a reality, on advancing peace and on increasing prosperity in Armenia and frankly on the region. But our relationship is not simply limited to TRIP. We are building upon that in so many different ways, and it's a top priority of this administration. The President personally takes tremendous pride, not simply Եվ ոչ միայն TRIP-ի ուղղությամբ, բայց նաև մնացած բոլոր ուղղություններում մենք շարունակում ենք զարգացնել մեր հարաբերությունները։ Եվ մեր նախագահի երկրորդ պաշտոնավարման շրջանի ժառանգության կարևոր մասն է լինելու սա։ Մենք նաև համապարփակ ռազմավարական գործընկերության կանոնադրությունն ենք ստորագրել, որը մեր երկկողմ հարաբերությունների շրջանակն է սահմանում, նոր ուղի է նախանշում, որից օգուտներ կստանան թե հայերը, թե ամերիկացիները, եթե պարզ ասեմ, մենք այն հիմնարար աշխատանքներն ենք իրականացնում, որոնք հիմք կհանդիսանան որպեսզի հայերը, ամերիկացիները կարողանան տնտեսական հիմքեր ունենալ, միասին աշխատելու եւ նաեւ հարգում ենք ինքնիշխանությունը եւ մենք այսպես է լավագույնս գործում երկկողմ հարաբերություններ։ Երկու երկրներն էլ առավելություններ պետք է տեսնեն իրենց հարաբերություններում եւ մեր գործընկերությունը դառնում է ռազմավարական, երբ մենք կիսում ենք մեր տեսլականը ապագայի վերաբերյալ եւ մենք կարող ենք միմյանց օգնել միասին հասնել այդ ավելի լավ ապագային։ Եվ նաեւ փոխմբռնման հուշագիրը կարևորագույն հանքանյութերի մասին, սա կրկին փոխադարձ բարեկեցությունը մեծացնելուն միտված քայլ է եւ լինի դա Վաշինգտոն,
պատվիրակությունների այցերի ժամանակ, թե իմ այցերի ժամանակ կարևորագույն հանքանյութերի մասին մենք շատ ենք խոսում բոլոր տեխնոլոգիաները, բոլոր նոր արարությունները 21-րդ դարում սա անհրաժեշտ գործոն է եւ դրանց մշակումը եւ դրանց վերամշակումը արդյունահանումը կարևոր է ապագա բարեկեցության համար։ Այն երկրները, որոնք կարող են դա անել, կկարողանան տնտեսական անկախություն ձեռք բերել եւ կկարողանան հայտնվել նոր արարությունների կենտրոնում 21-րդ դարում, իսկ նրանք ովքեր հետ կմնան կտուժեն դրանից եւ մենք կարող ենք միասին աշխատել, որպեսզի մեր երկու երկրները, մեր երկու տնտեսությունները ունենան հուսալի հասանելիություն կարևորագույն հանքանյութերին եւ սա ոչ միայն ֆինանսապես օգտակար կլինի, սա նաեւ կնպաստի նոր արարությունների շրջափուլի ապահովմանը, որը կարևորագույն գործոն է 21-րդ դարի համար։ Եվ դուք վարչապետը, հայաստանյան ողջ թիմը, դուք ճանապարհ եք հարթում դեպի ավելի պայծառ, դեպի ավելի անկախ ապագա Հայաստանի համար եւ մենք ուրախ ենք այստեղ մեր աջակցությունը տեսնել, հայտնել այս տեսլականին, այս խիզախությանը, ձեր նվիրվածությանը եւ պատրաստակամությանը երկրի ապագայի համար եւ մենք ուրախ ենք եւ հպարտ ենք, որ մասնիկն ենք այս ամենի եւ պատրաստ ենք միասին ավելին անել։ Շնորհակալություն։ Պետքարտուղար, շնորհակալ եմ կրկին ջերմ խոսքերի համար, վստահ եմ, որ մենք հետ այսու եւս բոլոր ջանքերը կգործադրենք, որպեսզի քայլ առ քայլ իրականություն դարձնենք նախագահ Թրամփի եւ վարչապետ Փաշինյանի ուրվագծած համագործակցությունը, որը վստահաբար շահեկան է լինելու, ինչպես դուք նշեցիք, եւ Հայաստանի համար, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, բայց նաեւ մյուսների համար տարածաշրջանում, ովքեր կառուցողականորեն եւ համագործակցաբար կներգրավվեն այս նախագծի եւ նախագծերի ստեղծած հնարավորությունների մեջ։ Դուք անձամբ հարգելի գործընկեր մշտապես սպասված հյուր եք Երևանում, սիրով սպասում ենք առաջիկայում մեր նոր հանդիպումներին, համագործակցության նոր հնարավորություններին եւ նոր շփումներին, լինի դա Երևանում, Վաշինգտոնում, թե աշխարհի որևէ այլ մայրաքաղաքում կամ վայրում։ Հարգելի գործընկերներ, հուսով եմ տեղեկացված եք, որ հարց ու պատասխանի հնարավորություն չկա, հայցում եմ ձեր ներողամտությունը, սիրելի լրագրողներ, քիչ անց ես նորից կմիանամ ձեզ եւ պատրաստ եմ պատասխանել արդեն հետո ձեր հարցերին։ Շնորհակալություն։